Խստագույնս դատապարտում եմ բոլոր լրատվամիջոցների նկատմամբ պրոֆեսիոնալ մասնագիտական գործունեության խոչընդոտները։ Տեղյակ ենք եւ ֆակտոր ռեմի խմբագրի հետ կապված, եւ տեղյակ ենք Տիրայրի հետ կապված, ոնց է Տիրայրի ազգանունը մեր ընկեր, Մուրազյան Տիրայրի հետ կապված, ես որպես կուսակցության խոսնակ ցանկացած բռնություն դատապարտում եմ։ Լինի դա ուղված լրագրողի նկատմամբ, քաղաքական իշխանության նկատմամբ, քաղաքական ընդդիմության նկատմամբ, մեր սիրելի քաղաքացիների նկատմամբ, թե իրավապահ մարմինների եւ ոստիկանության նկատմամբ։ Եվ վերջին կոչես, ինչ արել եմ նաեւ նախորդին։ Մենք մեր երկրում հակառակորդներ եւ թշնամիներ չունենք։ Բոլորը մեր քաղաքացիներն են։ Բոլորը մեր եղբայրներն ու քույրերն են։ Նույնիսկ մեր միտինգներ անող գործընկերը, անկախ նրանից ինքը մեզ համարում է եղբայր, գործընկեր, թե հակառակորդ, մեզ համար եղբայր է, ընկեր է եւ գործընկեր է։ Հայաստանի Հանրապետությունում անհրաժեշտ է, որպեսզի բոլոր կողմերը այս գործընթացում պահպանեն Ա. ժողովրդավարության կանոններ, Բ. օրինականություն, Գ. զսպվածություն ու հանդուրժողականություն։